տեսնում ենք Ռուսաստանի դրոշով երթեր, այդ Գեորգիևսկի լենտոչկայով ամերիկյան դրոշներով երթեր չենք տեսնում։ Ներողություն։ Կամ եվրոպական։ Եվ մենք դա սա տեսնում ենք, հա, Ռոսսոտրուդնիչествոյի կողմից կազմակերպված, մենակ չասեք Ռոսսոտրուդնիչествոյի թելն էլ է շատ կարևոր հայ ժողովրդի համար։ Ինչ հա, Ռոսսոտրուդնիչествոն։ Վերբովկա անելու կենտրոն։ Ում են վերբովկա անում։ Այսինքն 5-րդ Չարասյան եւ 6-րդ պալատի։ Դրանից ավել չեն կարացա, էլի վերբովկա անեն մինչև հիմա։ Բայց այդ մեզ հայտնի դա այնքան էր, որ չգիտեմ, մի 10-20 հոգի։ Ազատության պողոտան Կապիրկինը ձեր մոր փակում է, պարոն Թորոսյան։ Okay, թող փակի մի օր մայիսի 9-ին, ոչինչ, մինչև մոնումենտ հասնելը։ Ես ուզում ասեմ, եկեք բան չանենք, էլի մի քիչ կարանք ուռճացնենք իհարկե ամեն ինչ եւ կարանք ամեն ինչ տես պրիմիտիվացնենք։ Okay, ասենք թե մի օր է ռուսական դրոշով երթ ա եղել։ Ինչ աշխարհը փլվեց դրանից կամ քիչ է լինում այլ քաղաքական ուժերի կողմից կազմակերպված երթեր եւ ցույցեր, որոնց որտեղ կան ամերիկյան դրոշներ, չգիտեմ, եվրոպական երկրների դրոշներ, բազմաթիվ են, եւ ինչ կա դրա մեջ։ Կամ հիմա նույն տրամաբանությամբ Ռուսաստանի դրոշը բազմաթիվ շենքերի վրա դրած է, ռուսական կապիտալով, մի հատ էլ իրենց դեսպանատան վրա, ինչ հանենք այդ դրոշները։ Մեր դրոշներն էլ ուրիշ երկրներում կան։ Պաշտոնական, չէ, ներողություն, պաշտոնական իրավիճակներում հասկացան։ Այդ հիբրիդային տեղեկատվական տերրորը գոնե մենք մեր ներսում չանենք, հա։